Թմբի ետևում կաղնու կողքին կա մի տուն լքված, նրա սենյակում փայտեր կան խոնավ, սառնության, լռության հոտ, և փախչում է դեպի անտառ սայլը, թմբի երկայնքով, թռչուններով և բզեզներով շրջապատված, ուսը ուսին, ոչ հեռու նաև երազը, ես քայլում էի և սիրում էի ամեն ինչ, գարունը մի տերևի վրա թռնում էր իմ ետևից, նրա դաստակներին մեղուները մեղր էին դնում վայրի։ Мы приехали в Армению вот в этом году, в марте, когда все это началось, война России против Украины. Моя жена вышла на протесты в Москве, и ее арестовали. Всю ночь продержали в участке, оштрафовали, судили. Как будто бы изменилось все сразу. Вот этот фон очень сильно подействовал и психологически на нас. Была цензура. Нельзя было назвать войну войной. Практически все действия, направленные против войны, подавлялись властями. И мы решили, что ситуация будет только ухудшаться. Был большой риск все время быть преследуемым. Было такое мнение, что должны объявить военное положение, и тогда было бы невозможно выехать из страны. Мы буквально за одну ночь собрали вещи, все, что можно было поместить в машину, и, естественно, кота нашего. И уехали. По пути нам позвонили друзья, сказали, что приходили из уголовного розыска к нам домой. 2 недели практически мы ехали до Армении, 3 суток ночевали на Верхнем Ларсе. С трудом прошли пограничников, которые очень с пристрастием допрашивали нас минут, наверное, 40 по отдельности и вместе. Проверяли телефоны, смотрели фотографии. Дальше мы вообще без препятствий проехали грузинскую границу, армянскую границу. 23 марта мы доехали в Армению уже. Ես Հայաստանում չեմ ապրել ավելի քան 30 տարի, երբ մենք եկանք ստեղ մարտին, ես դա զգում էի ոնց վերադարձ տուն, այս տան մեջ անցել է իմ մանկությունը, ստեղ ապրել են իմ ծնողները, իմ տատիկը, պապիկը, հորքուրս, ես շատ հիշողություններ ունեմ կապված այս տան հետ, բայց դրա հետ եղել է մի ուրիշ զգացմունք, կորուստի, ես իմ ամբողջ գիտակից կյանքը ապրել եմ Ռուսաստանում ու այնտեղ է մնացել ամեն ինչը, ինչ ես ձեռք եմ բերել, տուն, ընկերներ, աշխատանք, տարբեր կարևոր իմ համար բաներ։ Մի խոսքով այն կյանքը, որին ես սովոր էի, ես շփոթված էի, ես չգիտեի ինչ ենք անելու, ոնց ենք ապրելու, պետք է ամեն ինչը սկսեինք նորից։ Մի 2 օր անց ես հիշեցի, որ մեր տանը պահարանում կան տարբեր հին բաներ ու որոշեցի իջնել Պադվալ, որտեղ նույնպես կային տարբեր հնություններ։ Այս բոլոր բաները տարիներ առաջ բերել են Նուզգեր գյուղից։ Նուզգեր գյուղի մասին ես հիմա կպատմեմ ու կնկարեմ։ Իմ նախնիները տեղափոխվել են Նուզգեր գյուղ մոտավորապես 1810-1815 թվականներին ռուս պարսկական պատերազմի ժամանակ որոշ հայ կամավորներին, ովքեր մասնակցել է այդ պատերազմին ռուսական բանակի կազմում, թույլ են տվել ապրել Շամխորի շրջանում։ Առաջին տանիքների մեջ, ովքեր եկել են գյուղ, եղել են նաև Արաքելյանները։ Այդ առաջի մարդիկ, որ մտել են գյուղ,
տեսել են մի տապանակար, որի վրա գրված է եղել «Աստ հանգչի քաջ նուգզար», ու այդ մարդու անունով գյուղը կոչվել է Նուզգյար։ Սկսել են տներ կառուցել ու ապրել այդ գյուղում։ Այդ գյուղում է ապրել մայրիկիս կողմից իմ նախապապիկը, որը եղել է Անդրանիկ Զորավարի ջոկատից։ Սովետի ժամանակ գյուղը եղել է Ադրբեջանի կազմում ու Ադրբեջանը ոչ մի կերպ չի զարգացրել հայկական գյուղերը, չեն եղել ճանապարհներ, սովորելու տեղեր, բացի դպրոցներից, ու երիտասարդները, երբ ավարտել են դպրոցը, ստիպված են եղել տեղափոխվել Հայաստան։ 71 թվականին մեր ընտանիքն էլ է տեղափոխվել Հայաստան, Հրազդան քաղաք։ Ամեն ամառ մենք գնում էինք գյուղ, ես էլ եմ եղել գյուղում մի քանի անգամ։ Помню, как мы поймали где-то ослика, не знаю, как чего-то ослика поймали, привязали у нас во дворе и садились на ослика, а ослик очень громко кричал. Не помню, как, кстати, как-то женщины делали лаваш в тандыре. Они собирались, кажется, раз в неделю и пекли лаваш на неделю или на 3 дня, я не помню, честно. Я очень бы видел вот это вот. Интересно было. 88 թվականին, երբ սկսեց հայ-ադրբեջանական լարվածությունը, բոլոր մարդիկ սկսեցին գյուղից դուրս հանել իրենց հարազատներին։ Ծեր մարդկանց տեղափոխել են վերտալյոտներով։ Ես 9 տարեկան էի, հիշում եմ, որ մեր տան տղամարդիկ վարձեցին մի բեռնատար, վերցրեցին հրացանները ու գնացին մեր վեշերի հետևից։ Դրանից հետո ոչ մեկ մեր ընտանիքից էլ գյուղում չի եղել։ И никто не был, по-моему. Из нашей деревни больше, ну, как бы нет возможности туда проехать. То есть проехать туда и остаться в живым, то есть нереально. Половник. Это вот первая вещь, которую я обнаружил, когда приехал, открыв шкаф. И, конечно, это вызывает какие-то воспоминания, как, например, моя бабушка Оля варила варенье и размешивала вот этим половником, или топили масло, тоже размешивали. И я это все очень хорошо помню. А это очень интересный предмет. Мы в детстве, да и сейчас называем, меч моего прадеда. Здесь ручка была деревянная, но она сломалась, и мой отец уже делал тут ручку сам. И нам тоже, конечно, запрещали в детстве трогать этот нож, потому что опасно, можно было порезаться, и для ребенка это довольно тяжелая штука. И этот утюг я тоже очень хорошо помню, как бабушка гладила одежду. У нас дома стояла печка на кухне, и угольки из печки брали сюда, клали внутрь и гладили одежду. Тут даже есть сохранившийся кусок уголька. Это кувшин моей прабабушки. Она в ней мариновала овощи. По-армянски говорят «тутуядалель». Ասում են շատ համով թթու է ստացվում դրանց մեջ, չեմ հիշում, որովհետև փոքր եմ եղել ու թթուն այդքան էլ ինձ չի հետաքրքրել։ Պղնձի կազաններ են, դա հաստորեն հիմա եթե նայենք, я как-то армянский пошел говорить. Да, եթե մենք նայենք դրանց հատակը, դրանց տակը հետևը լրիվ սևացած են, հաստորեն դրանք օգտագործվել են, փեչի վրա դրել են և ճաշ են էփել կամ էլ կրակի վրա։ Այդ կշերքն էլ շատ հին կշերք է, էլի գյուղից են բերել ու ուրեմն
Ստեղ մի անգամ իմ հարազատ տատիկի քուրը, որ անունը Անիշկա է եղել, բերել է խնձոր ծախելու ու մեր դրան դեմը, Ադիեզդի դեմը, այդ խնձորները ծախել են, այդ կշարքի վրա են չափել քաշը։ Ես հիշում եմ այդ շատ լավ։ Они вернули что-то. Что-то они, это как бы часть истории моей семьи. То есть буквально, да, там, смотришь на утюг и вспоминаешь бабушку. Смотришь на этот нож, вспоминаешь дедушку, отца и так далее. Смотришь на лампу, вспоминаешь время, когда не было света. 91 год, когда Армения оказалась в блокаде и не было света, мы с сестрой делали уроки вечерами под этой керосинкой. Не было хлеба, не было еды. Я помню, как я стоял в очередях огромных за хлебом. Вообще мы довольно часто ходили голодными тогда. Были талоны, например, я помню. Мой отец работал в России, и как-то вот он приехал и забрал нас в Россию. Мне было 11 лет. Ехали через Краснодар в Саратов. Мы приехали в дом друзей моих родителей, жили у них сколько-то времени. Ну там русская печка, все дела. Дома было тепло. Ну какое-то время очень сильно скучал по друзьям, которые остались здесь. Я плакал, потому что мне не хватало. Однажды, когда я приехал сюда ненадолго, вот как раз повидать родных, перед этим я, наверное, не знаю сколько лет, 15 или 20 не был здесь. Я приехал, доехал домой, здесь были мой дед с маминой стороны, моя тетя, мой дядя, все тогда были живы, сейчас, к сожалению, уже никого нету живых. И я зашел в квартиру, и для меня это было таким сильным впечатлением, что я практически начал целовать стены, и они удивлялись очень, типа, ты что делаешь? А для меня как бы не было вопроса, что я делаю, это как бы проявление чувств, не знаю, такой нахлыв, такой наплыв чувств вообще. Моя жизнь в Москве состоялась в основном, это работа мерчендайзером на стройке, работал в производстве пакетов. Это то, что давало мне возможность в свободное время рисовать, писать стихи, переводить поэзию. Мне хочется все-таки заниматься чем-то, что имеет отношение к творчеству, к искусству, что имеет отношение к слову. Мне хочется говорить очень хорошо по-армянски, но мне трудно это делать. Это все равно такой очень разговорный и плохо разговорный, такой армянский не очень хорошего уровня все-таки. Это сложно, когда в голове два языка, и то это, то нужно. Я часто заменяю слова, когда пытаюсь говорить по-армянски, я говорю по-русски. Вспоминать не просто. С кем-то разговариваешь, так кто-то говорит тебе, и ты эти слова вспоминаешь. Ну, одно дело вспомнить, а другое дело использовать эти слова. И это как раз сложно. Это, наверное, должен язык улечься, не знаю, как-то разместиться в голове в каком-то определенном порядке, когда ты сможешь свободно изъясняться, выражать мысли, высказываться.
Այս վարդը մենք առել ենք մայիսին, ինքը ծաղկել է, փոքր ծաղիկներ է եղել ու հիվանդ է եղել։ Լրիվ ծաղիկները վրից թափել են, մենք որոշեցինք կտրել, լրիվ մաքրեցինք, թողեցինք մի քանի հատ ճուղ, մեծացրեցինք, հիմա արդեն լավ ծաղկում է, մեծ ծաղիկներ են, ավելի մեր սրտին մոտիկ է ոնց որ է ծաղիկը, որովհետև մենք ենք մեծացրել, մեզ ավելի սիրուն է թվում։ А вот эту маленькую... Не то чтобы очень, просто мы ее сами вырастили, полюбили теперь. А про эту маленькую розу, ты помнишь, как мы посадили? Да, мы по дороге сломали ветку и посадили. По дороге сломали ветку, да. Случайно сломали. Случайно сломали ветку, поставили в вазу с водой. Где-то не 15, наверное, продержали, и потом решили посадить в горшок. Без особой надежды, что она примется. Но вот такая вот победа уже цветет. Наша единственная победа в Армении. Пока, ну, я бы не сказал, что единственная. У нас много побед. Ну, достаточно. Вообще это Катя хотела всегда розы. Давай купим розы, давай купим розы. Много. У нас вообще дома много роз. Кате очень нравятся розы. Տարօրինակ բան է արտագաղթը հայրենիք։ Դու միառժամանակ կորցնում ես տուն ու վերադառնում ես տուն։ Պետք է նորից հասկանաս, թե ով ես դու այս նոր աշխարհում։ Նոր վայրում դժվար է տեղավորվել, աշխատանք գտնել։ Ես հիմա տաքսի եմ քշում։ Ազատ ժամանակ ես նկարում եմ ու թարգմանում հուներենից Միլտոս Սախտուրիսի բանաստեղծությունները։ Այստեղ ես ունեմ նոր ծանոթներ, ովքեր նույնպես վերջերս են տեղափոխվել Հայաստան։ Մենք միասին սկսել ենք վավերագրական ֆիլմեր նկարահանել Հայաստանի բնակիչների մասին։ Ինձ թույլ է գալիս հանդիպել տարբեր մարդկանց հետ հայկական գյուղերում ու քաղաքներում, խոսել նրանց հետ, արձանագրել իրենց պատմությունները։ Հայերը դարերի ընթացքում ստիպված են եղել հաճախ տեղից տեղ տեղափոխվել ու կյանքը նորից սկսել, եւ իմ ընտանիքի պատմությունը այդ պատմության մի մասն է։ Իսկ վերջերս գնել են իմ նկարներից մեկը, որի վրա իշուկ է նկարված։ Մի քիչ տխուր էր բաժանվել իշուկի հետ, բայց նույն ժամանակ հաճելի է, որ կան մարդիկ, որոնց դուր է գալիս ինչպես եմ ես նկարում։ Ես շատ ուրախ եմ դրա համար։ Покоя. Она не знает, что такое покой, но это все равно. Ей будет сниться по ночам тот дом, что обойден бедою, а наяву служить звездою, и горький дым, и горький чай.